Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հարավ-արևմուտքից տաք օդային հոսանքների շարունակական ներթափանցման արդյունքում օդի ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում մարտի 13-ից 16-ին կբարձրանա եւս 4-ից 6 աստիճանով։ Ինչպես արդեն նշեցի, մարտի 13-ին մեր երկիրը կշարունակի գտնվել հարավից ներթափանցող արևադարձային տաք օդի ալիքի ազդեցության գոտում, որը ակտիվ կլինի Հայաստանի ողջ տարածքում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետությունում անպամատության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը եւ վաղը ցերեկային ժամերին բոլոր մարզերում կդիտվի առանց տեղումների եղանակ, իսկ օդի ջերմաստիճանը կբարձրանա եւս 1-ից 2 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում տեղումներ չեն լինի, գիշերը մարզում սպասվում է 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 16 աստիճան տաքություն։ Օրը առանց տեղումների կանցնի նաև Կոտայքում, լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 4 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 15 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը սպասվում է 4-ից 6, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը մարզում կդիտվի 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում առաջիկա օրերը կանցնեն առանց տեղումների, Լոռիում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 4 աստիճան տաքություն, ցերեկը 19-ից 22 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռներում գիշերը սպասվում է 0-ից 2, ցերեկը 19-ից 22, Տավուշի հովտային գոտում գիշերը 6-ից 8, ցերեկը 23-ից 26 աստիճան տաքություն։ Արագածոտնում օրը կանցնի առանց տեղումների, լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 3-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 9-ից 12 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 3-ից 6, ցերեկը 15-ից 20 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում չոր եղանակը պահպանվում է, Արարատի նախալեռներում գիշերը կանխատեսվում է 5-ից 7, ցերեկը 17-ից 21, Արարատի հովիտներում գիշերը 2-ից 4, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն, եւ Արմավիրում գիշերը պետք է սպասել 1-ից 4, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Վայոց ձորում տեղումներ չեն լինի, լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 1-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 12-ից 15 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 3-ից 5, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն է։ Օրը առանց տեղումների կանցնի նաև Սյունիքի մարզում, մարզի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 14 աստիճան տաք է, նախալեռներում գիշերը 1-ից 5, ցերեկը 18-ից 21, իսկ հովտային գոտում գիշերը 5-ից 10, ցերեկը 24-ից 26 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է պարզ երկինք, առանց տեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 4-ից 6, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն։ Սրանք են եղանակային վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։